36 ore Արցախցիները, այդ թվում ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները դիմակայում են իրենց դեմ իրականացվող հակամարտկային գործողությունների։ Ադրբեջանի կողմից իրականացվող այս սադրանքն ավելի ցինիկ դիմագիծ է ձեռք բերել, քանի որ մարդկության դեմ հանցագործություն կատարողները թաքնվում են բնապահպանների դիմակի տակ։ Ադրբեջանի կողմից իրականացվող այս սադրանքը հումանիտար լրջագույն աղետ է առաջացրել Արցախի Հանրապետությունում։ Իլուր աշխարհի հայտարարում եմ, որ այսօր Արցախում են մնացել նաև տարբեր պատճառներով այնտեղ ժամանած ասորիներ, որոնք չեն կարողանում տուն վերադառնալ կյանքի ճանապարհի փակ լինելու պատճառով։ Վերջին մեկ ամսվա ընթացքում մենք ականատես եղանք բազմաթիվ հայտարարությունների, որոնց հեղինակներն ադրբեջանական կողմին կոչ են անում բացել ճանապարհը։ Ցավոք, Ադրբեջանը շարունակում է քամահրանքով վերաբերվել միջազգային հանրությանը, աշխարհի բազմաթիվ երկրներին, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Կարծում եմ, արդեն ժամանակն է, որ միջազգային հանրությունը, միջազգային կառույցները, առանցքային դերակատարում ունեցող երկրները պատժամիջոցներ սահմանեն 120 000 մարդու շրջափակման մեջ պահող երկրի, Ադրբեջանի և նրա առաջնորդների նկատմամբ։ Կոչ եմ անում ազգային փոքրամասնությունների պաշտպանության զբաղվող միջազգային կազմակերպություններին և կառույցներին գործուն քայլեր ձեռնարկեն կանխագրելու Ադրբեջանի կողմից Արցախում իրականացվող էթնիկ զդման քաղաքականությունը, որի զոհն են դառնում ոչ միայն հայերը, այլ նաև ազգային փոքրամասնության ներկայացուցիչները։